Բարևձեզ հարգելի հեռուստադիտողներ, ներքաղաքական բուռն զարգացումների վերաբերյալ ենք այսօր զրուցելու տաղավարում այսօր մեր հյուրերն են Հայ ազգային կոնգրեսի մարզային գրասենյակի պատասխանատու Մուրադ Գրիգորյանը եւ Ժառանգություն կուսակցության տեղի պատասխանատու Վահագն Հովհաննիսյանը։ Շնորհակալ եմ պարոնայք մեր հրավերը ընդունելու համար։ Դատարանը որոշում կայացրեց 2 միլիարդ դրամ գրավի դիմաց ազատ արձակել Ռոբերտ Քոչարյանին, Քոչարյանն արդեն տանն է, տարածեցին հաղորդագրություն նաև, որ հանգանակություն են արել տարբեր խոշոր գործարարներ եւ բազմաթիվ մարդիկ, ասացին ցուցակը կհրապարակենք, շնորհակալություն հայտնեցին այդ մարդկանց։ Թերևս ձեզանից, պարոն Գրիգորյան, ձեր վերաբերմունքը դատարանի այս որոշման վերաբերյալ։ Միանգամից ասեմ, որ Դատարանի այս որոշումը փաստեց, ցավոք սրտի ոչ առաջի անգամ, փաստեց, որ մեր երկրում դատաիրավական համակարգը լուրջ փոփոխությունների, բարեփոխման, անհրաժեշտության հրամայականի առջև է կանգնած։ Գոնե մենք, եւ ես, եւ պարոն Հովհաննիսյանը, եւ դուք գոնե մենք լավ գիտենք, որ վերջին 20 տարիների ընթացքում հանրապետությունում գողապետության այդ բուրգը Ավազագապետության այդ բուրգը, որը ձևավորվել է հանցագործություններով, ժողովրդին ունեզրկելով ու թալանելով, արյունահեղությամբ նաև փաստերը չթվարկեմ, այդ ամեն ինչի ճարտարապետը, ռեժիսորը Քոչարյան Ռոբերտն է եղել եւ արտարացիորեն պետք է պատասխանատվություն կրի իր կատարած հանցագործությունների համար։ Ինչին է սպասել գործող իշխող թիմը 2 տարի շարունակ դատաիրավական համակարգը կարգիչ բերելով։ Իհարկե դատարանի որոշումը շատ վատ ենք ընդունում, ինչ որտեղ նաև զայրույթով, իսկ թե իշխանությունը ինչու է հապաղել այս 2 տարիների ընթացքում գոնե Քոչարյանի դատավարության հարցերով չմեկնաբանեմ, դա այնքան պարզ է, այնքան ակնհայտ է ցկցկումների հետ մի ամբողջ շղթան փաստաբանական իր խմբով։ Դա հենց իմ կարծիքով թիվ 1 քննադատությունն է գործող իշխանությունների հասցեին, որ դատաիրավական համակարգի այս բարձի թողի վիճակը մեզ մատուցելու է նման տհաճ անակնկալներ։ Մեզ նկատի ունեմ մեր ամբողջ ժողովրդին։ Շնորհակալություն, խնդրեմ պարոն Հովհաննիսյան, ձեր վերաբերմունքը։ Ուրեմն նախ եւ առաջ ասեմ, որ շատ կարեւոր էր, երբ որ երկրում իշխանապողություն տեղի ունեցավ, պետք էր քաղաքական գնահատական տալ նախորդ բոլոր իշխանությունների կորզունեության վերաբերյալ, որը տեղի չունեցավ, այսինքն ամեն ինչ սկսվում է քաղաքական գնահատական տալուց։ Ինչ կտար դա։ Այսինքն մենք պետք է բարձենք, թե մենք ինչի հետ գործ ունենք, այսինքն ինչ է տեղի ունեցել, եթե հանցագործություն է տեղի ունեցել, ուրեմն մենք պետք է ասենք, որ դա հանցագործություն է եղել։ Եվ այդ ինչ կարգի հանցագործություն է եղել, պետության նկատմամբ, ժողովրդի նկատմամբ եւ այլն։ Հետո ես տեսնում եմ այսօր անլուրջ վերաբերմունք ամեն ինչի նկատմամբ, սկսած կորոնավիրուսի այս պատմությունից սկսած, մինչև պետականաշինության, սահմանադրության, այլ փոփոխություններ կատարելու, ասենք կուսակցությունների մասին օրենքը, որը պետք է սկզբից փոխվեր, ուրեմն ընդրական օրենսգիրքը, որը շատ կարևոր է։ Խնդրում հասարակության անլուրջ վերաբերմունք, թե իշխող քաղաքական ուժի։ Իշխող քաղաքական ուժի անլուրջ վերաբերմունքը։ Ես հասարակության մասին չեմ կարող ասել։ Եվ սա բերեց այն հետևանքներին, այն ինչ որ այսօր մենք ունենք։ Ուրեմն ինչ որ բռնկումներ տարբեր տեղերում, որոնք ցանկանում են այսպես վազելով այստեղից այնտեղ մարել այդ բռնկումները կամ այդ խնդիրները լուծել, այդ խնդիրները այդպես չեն լուծվում։ Պետք է համակարգային փոփոխություններ կատարել։ Իսկ ինքը վարչապետը եւ իր աշխատակազմը իրենք ընդամենը պետք է հետևեն եւ հրահանգներ տան։ Իսկ փոխելով համակարգը պետք է այնպեսին լինի, որ ինքը իրեն պետք է աշխատի։ Ընդհանրապես պետությունը դա մեխանիզմ է, այսինքն համակարգը պետք է փոխես։ Այսինքն ասելս այն է, որ համակարգային ոչ մի փոփոխություն տեղի չի ունեցել։ Ընդամենը մերժել ենք Սերժինը։ Հետո ինչ է տեղի ունենում։ Մեր Սերժին մերժելուց հետո մենք պետք է ունենանք որոշակի փոփոխություններ։ Սահմանադրություն պետք է փոխենք։ Առանց գործիքակազմը, ես չեմ ասում, որ միայն օրենքը սահմանադրությունը փոխելով ամեն ինչ կարող է փոխվել, ոչ, բայց դա շատ կարևոր գործիք է, որը անհրաժեշտ է այդ գործունեությունը կատարելու համար, օրենքն ուրեմն կայսերական ռուսական կայսրության նամեսնիկի համար կրված սահմանադրությունով դու չես կարող նոր պետություն կառուցել, իսկ մենք ուզում ենք նոր այս ամբողջ հեղափոխությունը ինչի համար նոր կարգի
պետություն, նոր Հայաստան կառուցելու համար է։ Դրա համար անհրաժեշտ են նոր օրենքներ։ Նաև ես ելի եմ կրկնում, միայն օրենքները բավարար չեն երկրում, որ շատ բաներ կա այնտեղ փոխելու, եւ ժողովրդի հոգեբանությունը, եւ մտածելակերպ, եւ էլի շատ բաներ, եւ օնիբուն աշխատանք, լուրջ, նվիրյալ աշխատանք իշխանությունների կողմից։ Չէ՞ որ շատերը հայտարարեցին, որ մենք նվիրյալներ չենք։ Այս շրջանում մեզ նվիրյալներ են պետք։ Նույնիսկ առաջարկություն եղավ որոշ ուժերի կողմից, չգիտեմ, ես չեմ ուզում անունները տալ, չասեք դուք եք ասել, Պարոն Հայրիկյանն է ասել, ստեղծել ժամանակավոր կառավարություն, ներառել բոլոր ազգային անմիջապես հետո ազգային ուժերին, մեզ համար պարզ էր, 13 թվականն ենք մենք միայնակ այս երկիրը այս վիճակից հանել հնարավոր չէ։ Եվ հասկանալի է, որ կան ուժեր, այդ 5-րդ շարասյունը, որ մենք ասում ենք, իհարկե այդ վտանգը մինչև հիմա կա, եւ իրենք այո, այդ բոլոր սխալները օգտագործելու են եւ այս իշխանություններին վարկաբեկելու եւ ընդհանրապես ամենավտանգավորն այն է, որ ժողովրդավարության հասկացությունը վարկաբեկելու, որ ինչպես տեղ ունեցավ Ռուսաստանում, իդեպ ասեմ, Ելցենյանը Ռուսաստանը չկարողացավ ժողովրդավարություն ապահովել Ռուսաստան։ Հետևաբար եկան ուժեր, հայտնի ուրեմն կագեբեական ուժերը, որոնք ասեցին, այս սա չէ ժողովրդավարությունը, որը բերեց քաոսի եւ այն, այսինքն պետք է ուժեղ ձեռք, իսկ ուժեղ ձեռքը դա Պուտինն էր, այսինքն այդ կայսերական ուժն էր, որը պետք է կար եւ Ռուսաստանը կարգի բեր։ Նույնը տեղի ունենում Հայաստանում։ Պարոն Գրիգորյան, խոսենք Բարգավաճ Հայաստանի շուրջ տեղի ունեցող զարգացումների վերաբերյալ, ԲՀԿ-ականները համառորեն պնդում են, որ իրենք քաղաքական հալածյալ են, քաղաքական հետապնդման են ենթարկում, իշխող քաղաքական ուժը պնդում է, որ բացառապես իրավական գործընթացի հետ գործ ունենք, նշվում է, որ իրավական process-ը սկսվել է շատ ավելի վաղ, քան Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարի հայտնի հայտարարությունը իր առանձնատան այգում։ Ձեր վերաբերմունքը իրավական, թե քաղաքական գործընթացի հետ գործ ունենք այսօր։ Շատ կցանկանայինք, որ այս ամբողջ աժոտաժը Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ կապված տեղավորվեր զուտ իրավական հաշտությունում։ Բայց քանի որ շահարկումները սկսվել են, քաղաքական շահարկումները սկսվել են նաև Բարգավաճ Հայաստան կուսակցության ճամբարից, նաև Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարի խոսքից, նաև նկատի ունենալով այն հանգամանքը, որ սա առաջին անգամը չի, հակված ենք մտածելու, որ ես անձամբ, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության ու հատկապես նրա ղեկավարը պարտադրված ներքաշվել է այս աղմուկի մեջ։ Դեռևս ամիսներ շարունակ սկսվել էր իրավական գործընթաց, կհիշեք մուլտիգրուպ կոնցերնի գլխավոր տնօրենի ձերբակալություն, մեղադրանքներ եւ այլ։ Շրջանառվում է Գագիկ Ծառուկյանի որդու ինչ-որ առնչություն Աբովյանում կատարված քրեական դեպքերի հետ։ Ինձ թվում է, որ զգալով այդ ընթացքը, քրեական բացահայտումների այդ իրավական ընթացքը, Ծառուկյանը փորձեց որպես իրեն բրոնժիլետ, պաշտպանիչ հանգամանք, դա Հայաստանում բազմից է կիրառվել, քաղաքական աստար տալ։ Աղմուկ անել, որ ընդդիմադիր նախադասություն եմ արտասանել, կառավարության հրաժարական եմ պահանջել կամ քննադատել եմ կառավարության որոշ, չգիտեմ, ոլորտներ եւ այլն, դա մենք էլ ենք անում, դրա մեջ արդարոց ոչինչ չկա, ամեն մեկը իր գնահատականներով կարծիք է հայտնում ոլորտների, թե ծախողումների, թե հաջողությունների։ Դա ավելի շատ շարժում էր Բարգավաճ Հայաստանի կողմից քաղաքական աստար տալու, քաղաքական հետապնդվողի պիտակ վերագրելու իրեն, որը իհարկե պատիվ չի վերում իրենց, նույն մեր հիշողության մեջ է համենայն դեպս 15 թվականին, երբ որ իշխանությունը շրջանառության մեջ էր գցել արդեն սահմանադրություն փոփոխելու եւ դրանով 15 թվականին Սերժ Սարգսյանի իշխանությունը երկարացկելու այդ աֆյորան, այդ խաղը, Բարգավաճ Հայաստանը ունեցավ քաղաքական կամք, Ազգային ժողովի զարմանալի էր նույնիսկ թե ինչպես էր հնարավոր այդպես, ազգային ժողովի 4 ընդդիմադիր խմբակցություններ դրա դեմ միավորվեցին։ Հետո արդյունքում իշխանությանը հաջողվեց մաս-մաս, սկզբից Դաշնակցությանը, հետո նաև Բարգավաճ Հայաստանին այդ պատմությունները կհիշեք, որ նույնիսկ պարտադրված Ծառուկյանը հայտարարեց քաղաքականությունից դուրս գալու, կուսակցության ղեկավարի պոստը թողնելու եւ այլ եւ այլ։ Մի երկու տարի հետո նորից մասնակցեց, խառնվեց Ազգային ժողովի ընտրություններին, մեր բոլորիս աչքի առաջ այդ մասնակցության ամբողջ
տեսանելի եւ անտեսանելի մասերը մենք եղել ենք այդ ամեն ինչի մեջ գիզակինում։ Իդեպ այսօր տեղի ունեցող process-ները իրենք հաճախ այսօրերին համեմատում են 2015-ի զարգացումների հետ զուգահեռներ կան արդյոք թե ոչ։ Զուգահեռը այն է, որ հեշտական անկապ դրսևորվում է կուսակցության ղեկավարի Գագիկ Ծառուկյանի անձնական որակների ուժեղ եւ թույլ կողմերը։ Նույնությամբ կրկնվում է 15 թվականին աշտարացավ հետին թվով ինքը, որ չգիտեմ ինչ արյունահեղություն է կանխել դրանով, հիմա դեռևս հələ չի ասել, թե ինչ է կանխում կամ ինչ է բացահայտում, բայց ենթադրում եմ, որ կլինի մի այդպես ամորֆ հեղեղուկ մի ձևակերպում, իսկ այս կողմնակից կլինի, որ իրավապահ համակարգը առանց քաղաքական միջամտությունների, առանց քաղաքական, չգիտեմ ինչ շահարկումների հստակորեն իր գործը տաներ առաջ։ Վերջին հաշվով հեղափոխության հռչակած կարևորագույն նաև մեր ժողովրդի քիմքին հաջո կարգախոսներից մեկը կոռուպցիայի դեմ պայքարն է։ Ուղղակի մի փոքր դետալ մեր կողմից ավելացնենք, մենք շատ կուզենայինք, որ այդ կոռուպցիայի դեմ պայքար կոչվածը հանկարծ չլինի ընդրովի, այլապես մեխանիկորեն կարելի է որակավորել որպես հալածվող քաղաքական հալածյալ։ Իսկ այդ համակարգը գործող կոռուպցիոն առաջին հերթին Մելիք Ադամյանից սկսված այդ բոլոր տեսակի ցուցակներ, գումարների չափեր կամ ղազագրեր, եթե իշխանությունը ունենար այդ կամքը սկսեր Մելիք Ադամյանից, մենք էլ կհամոզվենք, որ համակարգի դեմ է պայքարը։ Ձեր կարծիքով չկա այդ կամքը, հա, 2 տարի շարունակ այդ կամքը չի եղել սկսելու Մելիք Ադամյանից, այդ հարցադրմանը անդրադարձավ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում, ասաց, այո, իրավապահների ուշադրության կենտրոնում պիտի լինի։ Անդրադարձներն ու հայտարարությունները լսում ենք բազմիցս, ցավոք սրտի գործնական արդյունքները խիստ դանդաղում են։ Երևի դա պայմանավորված է, ոչ թե երևի նաև իմ անձնական կարծիքով ասեմ, դա պայմանավորված է կառավարման անձնակենտրոն մոդելի ընտրությամբ, որը որ ընտրել է մեր վարչապետը ու չի կարողանում սպասելիքներ արտարացնել, արդյունքներ արձանագրելով։ Պարոն Հովհաննիսյան, Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի ամբիոնից անդրադառնալով այս քրեական գործին Գագիկ Ծառուկյանին առնչվող ասաց, որ նախկինները քրեական գործերը օգտագործել են, որպեսզի այդ ուժերին պահեն կոնտրոլի տակ, մտցնեն կոալիցիա եւ այլն, ասաց, որ իրենց իշխանությունը չունի քրեական գործերը քաղաքական առևտրի առարկա դարձնելու այդ պրակտիկան, այսպես ասել, հավատանք ազնիվ է արդյոք իշխանությունը այս հայտարարությունն անելիս։ Դե ազնիվ է թե չէ, հետո կերևա, այսինքն միանգամից չենք կարող ասել, վաղը կամ մյուս օրը կերևա, բայց այնուամենայնիվ ցանկացած գործ, քրեական գործ պետք է մենք հաշվի առնենք, որ կա անմեղության կանխավարկած։ Չնայած որ մենք գիտենք ինչ է տեղի ունեցել երկրում, ես էլ իմ գործընկերն էլ երկար տարիներ այդ process-ի ականատեսն ենք եղել, թե ինչ այլանդակություններ են տեղի ունեցել այս երկրում, այդ ժամանակ իշխանության մասը եղել ոչ միայն ՊՀԿ-ն, այլ նաև Հայաստանի Հանրապետական կուսակցությունը իր ամբողջ կազմով, Դաշնակցությունը, Օրինաց երկիրը, բոլոր այդ կուսակցությունները, որոնք մասնակցել են շատ թե քիչ այդ process-ին եւ ինչ-որ չափով պատասխանատվություն պետք է կրեն բոլորը նաև։ Ես չեմ ասում անպայման պետք է նստեն բոլորը կամ գոնե պետք է քաղաքական հայտարարությունները լինեն եւ նաև ինչու՞ չէ, եթե մարդիկ հանցագործություններ են կատարել, պետք է դրա համար պատասխանատվություն, որովհետեւ դա չկրկնվի։ Ինչու՞ չի արվում, ձեր կարծիքով, ինչու՞ չի արվում։ Գործընկերը շատ ճիշտ ասաց, չեմ ուզում կրկնվել, հիմա այս պարոն Փաշինյանը իր անձնակազմով եկել է եւ փորձում է այսպես միանձնյա սելֆիներով, այսպես ուրեմն կառավարել, երկիր կառավարել առանց ասենք լուրջ ուրեմն քաղաքական ուժերի հետ նաև խորհրդակցելու, նաև լուրջ քաղաքական գործիչների հետ խորհրդակցել։ Սա շատ կարևոր է, միանձնյա կառավարումը, որը մերժվել էր։ Մենք ինչի համար Սերժ Սարգսյանին մերժեցինք, որովհետև դա միանձնյա կառավարում էր երկրում, ավտորիտար կառավարում էր։ Պարոն Հովհաննիսյան, դա ժողովրդի ընտրությունը չէ, տեղի ունեցել ընտրություններ եւ քաղաքացին քվե է տվել։ Դա շատ ճիշտ եք ասում, այո, շատ ճիշտ եք ասում։ Հիմա տեսեք, այստեղ շատ մի կարևոր բան պետք է լինի։ Պետությունը նախ որովհետեւ նման խնդիրներ չառաջանան, այդ քաղաքագիտական դասական օրենքներ են դրանք։ Ուրեմն պետք է պրիորիտետների դերևս Մոնտեսկիոյի կողմից 300 տարի առաջ գրված օրենքը, որ պետք է իշխանությունը ինչի համար են բաժանել մասերի, գործադիր օրենսդիր չէ եւ դատական, որովհետեւ այդ
ուրեմն փող վերահսկման, հավասարակշռման այդ համակարգը աշխատի։ Այսօր այդ համակարգը չի աշխատում երկրում։ Այսինքն մի բան փորձեցին ուրեմն վետինգ անել, ուրեմն դա է մոռացան։ Այսինքն ինչ է, ինձ թվում է, որ այս մարդուն շատ դուր է եկել, այսինքն այդ սահմանադրությունը, Սերժ Սարգսյանի հակով էինք ասում, չէ՞, այդպես կարված սահմանադրությունը, եւ ինքը փորձում է այդ սահմանադրությամբ ինչքան հնարավոր է երկար կառավարել, բայց երևի թե ինքն էլ է հասկանում, չեմ կարծում որ չհասկանա, որ այդպես երկար հնարավոր չէ, ուրեմն ճառեր ասել, ուրեմն սելֆիներ անել, ուրեմն մանիպուլյացիաներ անել, այսինքն մեկին բանդարգել, հետո բաց թողնել, հետո նորից այն մյուսին բանդարգել, այսպես ժամանակի վրա աշխատել, ուրեմն սա ուրեմն բերելու է հիասթափության։ Տեսեք, պարոն Հովհաննիսյան, իշխանություններն իրենք ընդունում են, ասում են, որ դե իրավապահ համակարգում խնդիրներ կան, դատական համակարգում խնդիրներ կան, չեն կարողացել, հակահեղափոխություն են անում, այսինքն այնպես չէ, որ չեն ընդունում, որ այս հարցում խնդիրներ կան։ Դա շուտ պետք է անեն, այս օրեցօր շատ շատերը արդեն սկսում են հիասթափվել։ Այնտեղ մի մաս է մնացել հնդկական սերիալներ նայող հասարակության, որոնք այսպես հələ հավատում են, այսպես շատ այսպես ողջունում են, այսպես ասած, բայց մենք տեսնում ենք, որ այս ամեն ինչ ինչ որ կատարում է համակարգային լուրջ process-ներ չեն, այսինքն եթե սա այսպես շարունակվի, երկրում խնդիրներ են առաջ։ Այդտեղում նաև խնդիրներ են առաջանում հենց իրեն Փաշինյանի համար։ Այնպես չէ՞ մենք այսօր շահագրգռված ենք, որ ինքը տաբալվի, բնավ ոչ, ես նորից եմ կրկնում, որովհետև դա մեր ձեռքբերումն է, դա իրեն ձեռքբերումը չի միայն, այդ հեղափոխությունը, եւ մենք նաև ինչ-որտեղ թույլ չենք տալու դա լինելու, եւ դրա համար նաև ձևավորվում է նաև նոր ուժ պետք է ձևավորվի, այդ թվում գիտեք արդեն բևեր հասկացողությունը կա, որը արդյա խորհրդարանական ուժեր են, որոնք հայրենասիրական, ազգային, ժողովրդավարական ուժեր են, որոնք փորձում են միավորվել, հասկանալ թե տեղի ինչ է տեղ ունենում։ Այսինքն բազմաթիվ անգամ նաև իրեն խորհուրդներ են տվել, թե այ պետք է այսպես անել, սահմանադրություն փոխել։ Ես հիշում եմ այդ հենց հեղափոխությունից հետո, երբ որ մտնում էի Ժառանգության Երևանյան գրասենյակը, Արմեն Մարտիրոսյանի ագաճը կար, ջի, հիմա ինքը Կանադայում է, այնտեղ երիտասարդները նստած սահմանադրության վրա են աշխատում, ասում են մի տարբերակել մենք տանք այս սահմանադրությունը, այսինքն մենք ուզում ենք օգնել այո իշխանությանը տալ տարբերակներ եւ դա մենք չենք կարելի միայն ես գիտեմ որ բոլոր կուսակցություններն են որոնք կուսակցություն են այսպես ասած ոչ թե այսինքն կանոնն է այլ կուսակցություն որոնք աշխատում են նաեւ այդ պրոյեկտների վրա թե ինչ է լինելու հետո բայց ցավոք սրտի մենք տեսանք որ ոչ մի փոփոխություն չեղավ եւ ինձ համար ազդանշանը կոնկրետ այն պահից ես այդ անլրջությունը զգացի երբ որ ընդրություններ էին տեղի ունենում ընդրական օրենսգիր չընդունվեց այսինքն այդ Խայդարակ օրենսգիրքով գնացին ընդրություն եւ դրա համար է որ մենք չմասնակցեցինք այդ ընդրությունը։ Փաշինյանը ազգային ժողովում ասաց, որ երրորդ հանրապետության պատմության ամենակարևոր գործերից մեկն է, նկատի ուներ ընտրակաշառքի այս գործը, ասաց, որովհետեւ ժողովրդի կամքի վրա բռնանալու համակարգված ինստիտուտ է բացահայտվել։ Արդյոք այս համակարգված ինստիտուտի մեջ Գագիկ Ծառուկյանը մենակ էր։ Արի տեղա հիշադակետու, որ իհարկե միայն ԲՀԿ-ն չէ։ Իմ գործընկերը թվարկեց դա եւ առաջին հերթին հանրապետական կուսակցությունը եւ դաշնակցությունը եւ օրինաց երկիրը, որոնք կոալիցիա են կազմել, հավասարապես պատասխանատու են, քաղաքական իմաստով պատասխանատու են, իսկ քերական իմաստով ամեն մեկը իր կատարած հանցագործությունների համար պատասխանատու են այդ արադավոր կեղծ համակարգով ընդրական համակարգը խեղելու իսկ ավելի դիպուկ թիրախ իրենց համար կարծում եմ եղել է մեր ժողովրդի մեջ սպանելու ընտրությունների հետ որևէ հույս փայփայելը իշխանություն փոխելու ապրելակերպ փոխելու անգամ իր ապրելակերպը փոխելու սպանել են դրա վկայություններ նաև այդ վերջին ընտրություններին որոշակի նկատվող իներտությունը եւ դրան ավելացրած այն հղկված մեխանիզմը ցուցակագրումների, ընտրակաշառքների, այդ բրիգադիրների, նայողների այդ մեխանիզմը քանդված չէ ամենևին։ Կազմաքանդված չէ, այդ մեխանիզմը բույն է դրել տարբեր օղակներում, ճիշտ է պետական կառավարման համակարգում։ Առաջի իսկ հնարավորության դեպքում այդ մեխանիզմը խոդի տվողներ կլինեն եւ այդ մեխանիզմը նորից իր կփորձի իր սև գործը կատարել։ Այդ մտահոգությունը, այո, նորից ասեմ, այն
կարևորագույն քննադատությունն է, որ մենք ուղղում ենք իշխանություններին եւ օգտվելով առիթից իմ ընկերոջը փորձեմ մի փոքր հագադարձել, միանշանակ չէի կարող որակել, որ այս ամեն ինչը իշխանություններն անում են մանիպուլատիվ, չգիտեմ ինչ, Նիկոլ Փաշինյանը չէ մանիպուլյացիաների հետին մտքերով։ Միանշանակ չէի ուզենա, որ իշխանություններին քննադատությունը արդեն տանենք ֆորմատների, բևեռների, նոր Պարուր Հայրիկյանի անուն հիշատակվեց, 5-րդ չարասյուն, հիշեցնեմ, որ 5-րդ չարասյուն ունի բավական դժվար եւ նուրբ բնորոշում մեր հանրապետությունում, մեկը հեղափոխությունից հաշված օրեր առաջ Միացյալ Նահանգները գնում գալիս, մեկը ընդրությունից հետո Պարզել հայտարարում է Մոսկվա է գնում գալիս հաղթանակ բերելու բառացի այդ արդայնությամբ քիչ զգուշ պետք է լինել վերջին հաշվով կարծում եմ եւ մեր եւ նաեւ պարոն Հովհաննիսյանի քաղաքական միավորի խնդիրը մեր ժողովրդին ավելի մատչելի դարձնել թե մեր բոլորիս փայփայած համամիտ եմ լրիվ վաղագետ փայփայած հեղափոխական արժեքները կարիք ունեն այս օրերին առավել եւս պաշտպանվելու Պարզ մատչելի լեզվով մեր ժողովրդին հասկացնելու, հիշեցնելու անընդհատ, թե ինչից ենք բրձել, մի քիչ բան է հնչում, շատ երևի հասարակ է հնչում, անընդհատ պետք է մեր ժողովուրդը աչքի առաջ ունենա, թե մենք հեղափոխությամբ ինչից ենք բրձել եւ հեղափոխության հռչակած արժեքները կարիք ունեն պաշտպանվելու։ Բայց վտանգ չկա, որ սա մանիպուլյացիայի առարկա կդառնա, որովհետեւ մենք հաճախ ենք տեսնում նաեւ այդ գործիքի, այսպես ասեմ, ճակերտավոր օգտագործումը, որ տեսեք մենք իջից ենք բրծել հիմա նախկինները կարող են հետ գալ, այսինքն այդ նախկիններով ահաբեկելու հանգամանքն էլ այսպես ասեմ անընդհատ մեր աչքի առաջ է։ Դա դուք ասում եք որպես հետևանք, ես կուզենայի հիմքը, մեր ժողովուրդը անընդհատ մենք անընդհատ պետք է ներկայացնենք որպես նաև քաղաքականապես մի ավելի փորձառու, թե ինչից ենք բրծել։ Դրա վերջին հաշվով դա 20 տարիների մի ամբողջ կենսագրության մարդու երիտասարդի այն ամենաթանկարժեք հատվածն էր, որ նվիրել է պայքարին, նվիրել է հայրենիքի պաշտպանության, փրկության, օրինական երկիր ունենալու եւ այլ այդ դառնությունները չթվարկեմ, դա պաշտպանության առավել եւս հիմա պաշտպանության կարիք ունի եւ միայն համաձայն չեմ, որ միայն հեռուստասերիալ նայող մեր քաղաքացիների այդ խավն է, որ շարունակում է հավատալ ողջախոհ հատվածը մեր ժողովրդի սոցցանցերի բաներից էլ է, վերաբերմունքից էլ է երևում քաղաքացիների, որ լավ էլ գիտակցվում է, որ հեղափոխության արժեքները ունեն պաշտպանության կարիք դեռևս երկար։ Դա ձեզ փորձեմ մի փոքր ձեզ հակադարձել, դա մանիպուլյացիա չի լինի բոլորովին, եթե մենք պարզ ասենք Ռոբերտ Քոչարյան անձը ազատության մեջ մեր երկրի ապագայի մեր ժողովրդի համար չարիք է եղել է չարիք մնալու է չարիք մեր իշխանություններ չգիտեմ դատախազներ դատավորներ իրավապահ համակարգ ապահովեք ժողովրդին ցույց տվեք որ իր ժողովրդի վրա գնդակահարելու կրակելու հրաման տվող այրուն թափող հոկտեմբերի 27 ու մարտի 1 կազմակերպող անձը պետք է պատժվի ըստ արժանվույն պատիժ պետք է ստանա։ Կառավարության հրաժարականը պահանջեց ոչ միայն Բարգավաճ Հայաստան, այլ եղան քաղաքական ուժեր։ Ըստ միավորման, համախմբման հնարավորություն եւ հեղաշրջման վտանգ տեսնում եք թե ոչ։ Ոչ, չեմ տեսնում, չեմ հավատում եւ համոզված եմ, որ այն 100 հազարավոր մեր հայրենակիցները, որոնք 18 թվականին դուրս եկան եւ հեղափոխություն արեցին մեր երկրում, շատ չնչին փոքր բացառություններով այդ հիասթափություններից, որ պարոն Հովհաննիսյանը ասեց, այո կա որոշակի հիասթափվածներ, ակնկալիքների չարտարացման, թե անձնական ակնկալիք, նաեւ ինչ-որ թե քաղաքական ակնկալիքներ, բայց ընդանուր առմամբ, ընդանուր հաշվով մեծամասամբ այդ ողջախոհ հատվածը, որի իր մեջ տարիներով կուտակված ադելությունը միանգամից պորտկալու նման բացահայտվեց հրաբարակ դուրս գալով հեղափոխություն անելով, մեր հայրենակիցները պատրաստ կլինեն հեղափոխությունը պաշտպանելու, հեղափոխական արժեքները պաշտպանելու, միաժամանակ գուցե քննադատելով շատերին, բայց հակահեղափոխական վտանգ չեմ տեսնում, որովհետև այդ հավաքները, անհատները
քանի որ մի փոքր առավելություն ունենք մենք մյուսների համեմատ, որ ճանաչում ենք անձնապես հակահեղափոխության կոչ անողների կենսագրությունը, ով որտեղից է գալիս, ով ինչ, չգիտեմ, կաբերով ու դրտապատճառներով ինչ է ասում կամ ինչը չի ասում, ինչու է անում կամ չի անում։ Ճանաչելով, գիտենք, որ դա մի խավ է, որը փորձում է օգտվել, շիրակ պիտի ասենք, չէ՞։ Մի մասը փորձում է օգտվել Քոչարյանը Ռոբերտի քսագից, հանրապետական կուսակցության իշխանավորների ժամանակին գրպած, շորտած այդ հսկայածավալ գումարներից, երևի նաև խելոք են վարում որոշակի իմաստով, կնեն փաստաբան, քաղաքական գործիչ եւ այլ։ Մյուս մասը ինչ-ինչ հետին մտքով, որ չի արտարացել կարիերայի հետ կապված ինչ-ինչ նկատառումներ կամ տուրք տալով քարոզչական այն պրեսինգին, աղմուկին, որ քո շրջապատում բան չի փոխվել, չգիտեմ ինչ, կամ մի 2 կիլոգրամ մագարոն, տեսեք, հեշտական անգամ, ինչ մեծ պատիվ որպես ներկայացրեցին ձեզ, նման կարգի փոքր, կենցաղային, ճղճիմ, ֆինանսական, նաև ցինիկ ու լկտի քարոզչական, վերնատներ, չգիտեմ ինչ է, որ փորձում են անընդհատ, փորձում են հավաքվել, միավորվել, չի ստացվում ու չի էլ ստացվելու։ Ես համոզված եմ, որ մեր ժողովրդի մեծամասնության ողջամտությունը կբավարարի, որ հակահեղափոխության ճատագովները իրենց որջերի մեջ էլ խեղդվեն անզորությունից ու անօգնական վիճակից։ Նաև ձեր կարծիքը է ուժերի հնարավոր համախմբման վերաբերյալ փորձեր արվում են, իրենք չեն ժխտում, որ հանդիպումներ ունենում են։ Ես շատ անգամ ինձ իմ քաղաքական փորձը ցույց է տալիս, որ մենք շատ անգամ ասում ենք հեղափոխություն, ես անվանում եմ մի քիչ տարօրինակ այս հեղափոխությունը, տարօրինակ բանը շատ կար սրա մեջ։ Հեղափոխությունից հետո պետք է համակարգ փոխվեր, այսինքն բոլոր ուժերը պետք է ազգային համախմբվեին, այն ուժերը, որոնք մենք ունենք եւ Սփյուռքում եւ Հայաստանում, որոնք կարող են եւ պետք է լծվեին այդ գործին, ես այդպես եմ պատկերացնում, ամենայն դեպս եթե հեղափոխություն էր, դա այդպես պետք է լիներ եւ բոլոր մարդիկ պիտի իրենց ներշտերումն ունենան, ես չեմ ասում մարդկանց պաշտոն տային, չէ։ Մանիպուլյացիան կա, ինքը ստեղծեցին մի հատ դաշտ, սև եւ սպիտակ։ Այդ տեսեք, մենք ենք, սպիտակ ենք, այստեղ սևերն են եւ էլ ուրիշ բան չկա։ Մեզնից առաջ ոչ ոք չի եղել։ Մենք ենք, հա, այդ ամեն ինչն արել, այսինքն սա ուրացում է նաեւ, անհարգանք են բնածած բոլոր ուժերի նկատմամբ, որ տարիներ շարունակ պայքարել են։ Իրենց կյանքը, առողջությունը բանդակվել են, տառապել են այդ մարդիկ եւ այսօր եկեք մենք հասել ենք, այո, հասկանալի որ ֆուտբոլում մենք գոլ խփողը չի այդ ամեն ինչը, այդ գոլը սարքվում է այն դաշտից, բերվում, վերջում հասունանում է եւ ինչ որ մի process է տեղի ունենում։ Ուրացման process է կնում, ես չգիտեմ, սա էլի այդ անլրջության հետևանք է կամ չգիտեմ երիտասարդն չեն հասկանում, գուցե վաղը հասկանան, եւ որ այս ուժերը սկսեցին սեղմել իրենց ավելի դրսից նաև իրենք հասկանան որ այստեղ պետք է այդ բոլոր առողջ ուժերին համախմբվել բայց ասեց այդ մանիպուլյացիան է տեղ այ մենք ենք սև ու սպիտակ լավերն ու վադերն են պուբուշներն ու վադերն են քխերն են այ սրանց մեջ պետք այ եթե մենք չենք ուրեմն իրենք կգան իշխանության իհարկե դա այդպես չի ուրեմն նախ մենք բոլորս չենք թողնելու որ այդ ուժերը նորից վերադառնան խոսքը Սերժա Քոչարյանական ուժերի մասին է, բայց պետք է դրա համար նաև միջավայր ստեղծվի, ժողովուրդը պետք է տեսնի, որ փոփոխություններ է տեղի ունենում, այն մտածող մասսան, որը կա այսօր Հայաստանում, իհարկե դա շատ մեծ չի, մտածող անալիտիկ ուղեղ ունեցող մարդիկ հասկանում են, որ ինչ-որ բանը ինչի, այսինքն սխալ է գնում։ Հետևաբար ես չգիտեմ կամ սա դրսից է ուղղորդվում Հավանաբար ես այդպես եմ կարծում, եւ չեմ ուզում որ այդպես լինի։ Բայց հիմա տեսեք, Մոսկվան փորձում է մի քանի ուժեր դնել իրար մրցակցության մեջ, թե ով է ավելի լավ ծառայելու վաղը Մոսկվային, այսինքն այդ համակարգն է։ Մենք տեսնում ենք, որ արդակին քաղաքականության մեջ ոչ մի վեկտոր չփոխվեց։ Նո ես հասկանում եմ, որ միանգամից դուրս գալ Ռուսաստանի նման հզոր պետության դեմ դա սխալ կլիներ, բայց մենք աշճանաբար պետք է կարողանանք մեր ինքնիշխանությունը վերականգնել եւ դրա համար պետք է քայլեր արվի։ Այդ Քոչարյան, Սերժ կոռուպցիա, որ մենք ասում ենք, դա չնչին գումարներ է, համեմատած այն թալանի հետ, որ ռուսական կամպանիաները, այսպես ասած, եւ
հանկարծությունաբերության մեջ եւ տրանսպորտի եւ այս բոլոր, որոնք հսկայական գումարներ են Հայաստանից տարել։ Ուրեմն մենք պետք է սկսենք այդտեղից։ Իհարկե ճիշտ անելով, որ մենք նաեւ այսպես Ռուսաստանին շահերը ամբողջությամբ չվնասենք, այսպես ասած, բայց մենք կարողանանք նաև մեր իշխանությունը ինչ-որ չափով վերականգնել եւ ամեն ինչ չկատարել իրենց թելադրանքով։ Օրինակ ամենախոշոր հարցերից մեկը, որը այսօր մենք ունենք, Հայաստանում տնտեսությունը մրցակից չէ, որովհետեւ էներգակիրները շատ թանկ են։ Մենք հեռու հազարավոր կիլոմետրերից գազ եւ նավթամթերք ենք ներմուծում Հայաստան, երբ որ աշխարհի խոշորագույն արյալը, այսպես ասած, էներգետիկ արյալ գնում է մեր քթի տակ եւ մենք պետք է անկախություն ունեցող երկիրը ինքը պետք է կողմնորոշվի նաեւ տնտեսական հարցեր եւ ասի թե լավ իմ եղբայրն է, իմ ստրատեգիական պարտներս դու ինձ մի խանգար, ինձ այս պահին այսպես է ծերնդու։ Չի արվում, այսինքն մենք տեսնում ենք, որ այդ դու ասում ես դուխով, այդ դուխովը չկա, այդ դուխովը շատ պարզ երևում է արտաքին քաղաքականության մեջ։ Դուխով այն մարդն է, որ Ստամբուլում կանգնում ասում է, որ մենք պահանջատեր ենք, այո, Հայաստանը։ Ճիշտ է, մենք Թուրքիայի հետ մենք կարող ենք հարաբերություններ ստեղծել, բայց մենք պահանջատեր ենք մեր հողերի եւ ազգի համար։ Դա է դուխը։ Իսկ երբ որ դու գնում ես, ասենք Պուտինի մոտ այսպես խունջիկ գալով, բան խոսալով, հա, ինչ է ասում է Պուտինը, այնտեղ ասում է, սպես պետք է արվի։ Այ Քոչարյանին բաց թողեցին։ Ինչու բաց թողեցին։ Ես այն վաղ էի ասում, ինքը չի մնալու, իրեն բաց են թողած, Արույանին էլ են բաց թողնելու։ Տեսնեք, ես դա ասում եմ, դուք տեսնեք, որ ժամանակ հետո բաց են թողնելու, որովհետև Ռուսաստանը թելադրող է եղել եւ ինքը անընդհատ միջամտել է մեր երկրի ներքին գործերին եւ շարունակելու է միջամտել։ Եվս մեկ հարցի շատ կարճ անդրադառնանք, դա վերաբերում է սահմանադրությանը, ասվեց, որ մեզ պետք է ըստ էության նոր սահմանադրություն, այլ ոչ թե սահմանադրական փոփոխություն, ուշացած չէ, արդյոք այս մասին հայտարարությունները։ Իհարկե, այս process-ը ուշացած է։ Վերջին հաշվով հեղափոխությունը սկսվել է այն պահից, երբ որ նոր ընդունված 15 թվականին ընդունված սահմանադրության համաձայն Սերժ Սարգսյանը ստանձնում էր վարչապետի պաշտոնը անորոշ ժամանակով։ Ժողովրդի ըմբոստացումը ցասումը որպես հիմք ծառայել է սահմանադրության գործողության մեջ մտնելը։ Եվ իհարկե արդեն 2 տարի անցել է հեղափոխությունից, նոր ձեռնամուխ լինելը համարում ենք ուշացած, բավականին ուշացած։ Միանգամից տեսակետ հայտնեմ, եթե որի մի փոքր մտահոգություն ունենք, եթե նոր սահմանադրություն ասվածի մեջ իշխանությունը առաջիկայում նկատի ունենալու նորից վարչապետական համակարգ, մենք դեմ ենք լինելու, դա մեր քաղաքական սկզբունքային հարցերից մեկն է, որ մենք մեր երկրի ապագան առավել աշխատող, պատմության մեջ նաև իրեն աշտարացրած համակարգը դա կառավարման կիսանախագահական համակարգն է։ Դրա արգումենտները շատ են, ժամանակ կլինի դա այդ մասին հրաբարագային ասելու, փաստարներ բերելու։ Եթե իշխանությունը կընտրի նորից ասեմ վարչապետական համակարգը, մենք բացահայտ կհայտարարենք եւ դեմ դուրս կգանք այդ սահմանադրության փոփոխությունների։ Մի բան նշեց, մտավախություն չկա, որ երբ որ այս կամ այն քաղաքական ուժը կարծիք հայտնի, իրեն չեն դնի սևերի ճամբար ու չեն ասի մենք սպիտակ ենք, մնացածը սև։ Այդ մտահոգությունը չունենք եւ լավ հիշեցրի, կասեմ, որ շատ հարցերում, որ կամ լուր կամ ձեռնպա ենք մնում, կամ առավելագույնը աշխատում ենք քննադատությունը ավելի խորհրդատվական իմաստով, բարեկամաբար, խորհուրդ տալու եւ այլ, դա պայմանավորում ենք միայն ու միայն այս պատերազմական իրավիճակով, որը մենք համարում ենք իրոք պատերազմական իրավիճակ, այս վիրուսի, կորոնավիրուսի այս ամբողջ պատմությունը եւ սա բավականին նման է 90-ականների սկզբի պատերազմական իրավիճակին, երբ կային էլի անհատներ ու ուժեր, որոնք Հայաստանի ներսում խոչընդոտում էին դասալքություն սերմանելով, խոչընդոտում էին զորահավաքները, ազատագրական պայքարը, տնտեսական բարեփոխումները, մեր կենսագրությունը բավարարում է հիշելու մանրամասը ԱԺՄ դաշնակցական այդ քաղաքական միավորի գործունեությունը 90-ականների սկզբին։
Նույն իրավիճակն է նաև հիմա, հետևում ենք սոցցանցերի օգտատերերին, կայքերին, գիտենալով, որ կայքը որտեղից է ֆինանսավորվում եւ այլը, այս աժոտաժը վիրուսին հավատալու, վիրուսին չհավատալու ինչ որ գեոքաղաքական, չգիտեմ, գլոբալիստական ինչ բաների մեջ մտնելու է YouTube-ում չի մնացել մի հատ ռոլիկ, որը ամեն մեկը իր ճաշակով, իբր քարոզություն անում, իբր բացադրում է, հեղեղվել է ամբողջ սոցցանցերը, ուղղակի մեր ժողովրդին գլխապտույտի հասցնելու աստիճանի։ Մենք օգտվելով առիթից նաև կոչի ձևով, որ այս բային ճիշտ է եւ արդակին քաղաքական այդ մտահոգություններ, չգիտեմ Պուտին ու Տրամփ ու չգիտեմ ինչ անուններ չհնչեցնենք, այս բային գոնե միաժամանակ տեղավորվենք կարգապահական, առողջապահական առաջարկող նորմերի մեջ, կարողանանք գոնե ամենայն դեպս պատասխանատուն իշխանությունն է, իշխանությունից հաշիվ պահանջելու, քննադատելու ժամանակ դեռ կունենանք հաստատ, ուղղակի տեղավորվենք առողջապահական հрамցվող նորմերի մեջ, մինչև այս վիրուսի, այս վտանգը, լուրջ վտանգը իմ անձնական կարծիքով, մինչև կանցնի գոնե հույս ունենալով մեր երկրում։ Ու ժամանակ կունենանք եւ սահմանադրության, եւ վարչապետի անձի մանիպուլյացիայի, ոճի, աշխարհակաղակական չգիտեմ ինչերի մեջ կարծիք հայտնելու։ Քաղաքական կյանքը եւ ընդհանրապես կյանքը վիրուսով չի ավարտվելու։ Շնորհակալություն, նաև դուք հավելեք։ Մենք 2 տարի ընդհանրապես ոչ մի քննադատություն չենք հնչել։ Եղել են այդպիսի փոքր քննադատություններ, եղբայրական, այսպես խորհրդի կարգով։ Ժամանակ եք տվել 2 տարի։ Այո, 2 տարի տարպես չվնասելու համար, մեզ, այսպես ասած, ցույց չտալու համար, որ մենք, այո, սատարում ենք այս ուժերին, մենք էլ իրենց հետ համար, բայց մենք տեսնում ենք, որ 2 տարվա ընթացքում ոչ մի ինստիտուցիոնալ, իրենք ասում են մենք ինստիտուցիոնալ ընդդիմություն ենք տար, ոչ մի ինստիտուցիոնալ ուրեմն հարց երկրում համակարգային չի փոխվում։ Եվ ես էլ եմ ասում, սա վտանգավոր է։ Երկրորդ հարցը, ինչ վերաբերում է սահմանադրությանը։ Նախագահական կառուցվածքի, կառույցի կողմնակիցներ կան։ Ես ինքս խորհրդարանական կառույց եմ, բայց այն ինչ որ մենք ունենք, այդ սահմանադրությունը գրված է, անունը խորհրդարանական, ինքը խորհրդարանական չի։ Դա ավելի շատ այսպես սուպեր վարչապետական, միապետական համակարգ է, իր ամբողջ այդ օրենքների տակ թաքնված այդպիսի սարդոստայն է, որը ծառայելու է մի հոգու։ Մենք կոնկրետ ես, որպես նաև իրավունք դասավանդող անձ, որը երկար տարիներ նաև ուսումնասիրել է տարբեր երկրների պետությունների համակարգերը, կարող եմ, ես կարծում եմ, որ մեզ համար խորհրդարանականը շատ ավելի ուրեմն ընդունելի համակարգ կլինի։ Շնորհակալություն, հետաքրքիր էր, պարոնայք։ Այսքանը հարգելի հեռուստադիտողներ, ներքաղաքական զարգացումների վերաբերյալ այսօր մենք զրուցեցինք արտախորհրդարանական ուժերի հետ, Հայ ազգային կոնգրեսի մարզային պատասխանատու Մուրադ Գրիգորյանի եւ Ժառանգություն կուսակցության մարզային խորհրդի նախագահ Վահագն Հովհաննիսյանի հետ։ Այսքանը հարգելի հեռուստադիտողներ, շնորհակալություն ուշադրության համար, մնացեք առողջ, կհանդիպենք։